Գյուրջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Չասենք։ Նշեցիք, որ ձեզ ոչ մի պատգամավոր, թե իշխանական, թե ընդդիմադիր չի լսել։ Այսօր այստեղ էր պատգամավոր Հա, հա, ընդդիմադիր էր։ Նա ճիշտ է խոսած մեր համար, բայց թե լիարժեք մեր համար ոչ մի բան չասեց։ Ճիշտ է, կուրսի էր ասեց, բայց ասենք, տես ասեց ոչ մի երկրի հետ չեմ խոսացել, ոչ մի հատ գործընկերոջ հետ։ Կառավարությունը պետք է անի, ինքը կառավարություն, ընդդիմություն իր հարցերը արձագանքեց, գնաց, դա մեզ ոչ տաք է, ոչ սառը։ Մենք ոչ կառավարության հետ խնդիր ունենք, ոչ էլ ընդդիմության հետ խնդիր ունենք։ Մեզ դա մեր գործը չի, մենք չենք խառնվում։ Մենք հարկատու ենք մեր երկրից, մեր ղեկավարներից պահանջում ենք մեր հարցի լուծումը տա։ Հարկ ենք մուծում մեր երկրում, մեր ղեկավարից էլ պահանջում ենք մեր հարցերի լուծումը տա։ Ղեկավարից։ Ղեկավարից մինչև գոհ կլինենք, եթե իջնեն իմի դրական պատասխան տան, երկուշաբթի օրվանից լյուբոյ տղա կարողանա գնա ռեսի։ Մինչև այդ գոհ եք։ Մինչև այդ նորմալ գնացել եկել ենք, խնդիր չունենք։ Մեզ գոհ շնորհակալի հարց չի եղել։ Մենք ինչ հարց կա, դրսում մենք լուծում ենք։ Մենք հիմա հակել ենք այն լուծումին, որ մեզ Ռուսաստան չեն թողում մուտք գործել։ Թե չէ մենք խնդիր չունենք, մենք սաղտեղ մեր հարցերը լուծում ենք։ Շաբաթներ առաջ էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանն ասում էր, որ որևէ նման խնդիր չի կարող առաջանալ ու այն, որ մենք վարորդների Շաբաթներ առաջից Վերջի 3 օրվա մեջ ավելի խստացված ձևի դեպոտներ են արել։ Ես 3 օր Նարինեն ուր է, 3 օր առաջ եմ մտավ ինտերվյու։ Ամեն օր 30-40 3 օր առաջ։ Հիմա ավելի բարդացել է։ Տղաներին տարել են 2 օր պահել են, հաց չեն տվել։ 2 օր։ Իմիգրացիոն ցենտրում։ 2 օր հաց չեն տվել տղաներին։ Դուք նախորդ անգամ նաև ստորագրություններ էիք բերել, դիմումներ, այդ մասով ինչ է։ Մենք Տիկին Բեժանյանը ամեն ինչ անում է մեր համար, բոլոր հարցերի լուծումը, որ այս մեր բոլորի ում դեպարտացիային արել, բոլորի թղթերը ուղարկի Մոսկվա։ Տիկին Բեժանյանն ով է։ Տիկին Բեժանյանը ինքը այդ իմիգրացիոն հարցերի, չգիտեմ ոնց է կոչվում։ Բաժնի ինչ որ աշխատող է միգրացիոնը, հա։ Կառավարության հետ կապ չունի ինքը, չէ։ Ինքը տարվա սկզբին, ինքը պատպոլնի ինչ որ բան է, ընկերություն է։ Ընկերություն չի ինքը։ Իմիգրացիոն հետ հարցերով ինտերվյու է տալի բան։ Տարվա սկզբին, տարվա սկզբից ինքը հայտնեց, որ տարվա վերջ այս օրենքը մեր բեռնատար վարորդների վրա ազդելու է, մենք կանգնելու ենք։ Տարվա սկզբից ասել է, այդ հարցի լուծումը տարվա սկզբից պետք է ընդունեին։ Ինքն էլ այդ օրը, որ մենք ինտերվյու էինք տալի, Տիկին Բեջանյանն էլ այդ օրը ինտերվյու տվել մեր հետ, համակից։ Ում մոտ կա հեռախոսի մեջ, մի հատ բացեք, թող տենան, այս մարդիկ ճանաչեն։ Անով մենք ներկայացուցիչ ունենք Լարսում, ներկայացուցիչ ունենք։ Հիմա էլ չունենք։ Ինչքան վաղ տա չունենք։ Ազատել է, վсё, հանձնել է։ Սենց եք։ Մենք Ինչքան չենք վաղ տա էլ որ ունեցել։ չունենք։ Ո՞վ է ասում որ ունեցել ենք։ Մենք չենք Այդ մարդը իր տունը նստած աշխատավարձ Մենք ստացել, այն հերթերի մեջ, այն հերթերի մեջ կայնած որ խնդիրներ ենք ունեցել, մենք բոլոր հարցերը մենք ենք լուծել։ Մեր համար կառավարությունից այնտեղ հարց լուծող չի եղել։ Այդ մարդուն, որ անուն ազգանունով նստացրել են այնտեղ, տա ավելի լավ էր տանեին իրանց տանը նստացնեին, իրանց տանը մնար։ Դե հիմա տարել են, ազատել են, տունն է նստել։ Ո՞վ է, այդպես ասող չի եղել։ Չի եղել այդպես մարդ։ 90 օր պլյուս ռեժիմը։ Ումից են գոհ եղել։ Ասենք որ գնում գալիս են գոհ են։ Կառավարությունից գոհ չի նշանակում, որ կառավարության այն ներկայացուցիչը, ով որ այնտեղ եղել է գրանցված։ Անունով ներկայացուցիչ ենք ունեցել ժողովուրդ ջան, բայց կան վարորդ, կան ավտոյատեր, ոչ ոք չի տեսել։